խնդրեմ կներկայացնեք Գյումրին առանձնատնակների հիմնադրամը, երբ, որ թվականին է ստեղծվել ու ինչ նպատակային ունի։ Հիմնադրամը ստեղծվել է 15 թվականի դեկտեմբեր 15-ին ավականու որոշումով և հիմնադիրը քաղաքապետ Սամվել Պալասանյանն է եղել, հիմա կառավարվում է խորհրդով, խորհրդի անդամների թիվը 21-ն են և Գյումրի քաղաքի կարկառուն դեմքերից։ Հիմնադրամը այս տարիների ընթացքում 30-ից 32 արդեն բնակարան է հանձնել և միջնորդ որպես և ինքն է գումարը, այսինքն ֆունդրայզինգ արել ինքն է կներ, բայց հիմնադրամի պատկանող, եթե չեմ սխալվում, 6-7 են, որ հիմնադրամի անունով է բնակարաններ, այսինքն մեծ մասը տվել ենք մենք սեփականության իրավունքով, բայց կնքված նաև պայմանագրեր, որոնք իրավունք չունին 10-15 տարի տունը վաճառել կամ գրավադրել։ Ինչ թվեր ունենք 2019 թվականի համար, հաշվի առնենք նաև այն, որ 2019 թվականին հիմնադրամը մի նախագիծ, այսպես միգրացիոն միջոցառում կազմակերպվեց, puzzle-ը, որի ամեն մասնիկը արժեր 1000 դրամ, և առաջին և վերջին puzzle-ն է, հա, նկարի puzzle-ը հավաքեց հենց վարչապետը։ Ինչ մեսիջ էր սա իր մեջ պարունակում, ինչ օգուտ այն ինձ տվեց և որքան գումար հավաքվեց։ 19 թվականին, քանի որ հիմնադրամի հետ կապված հունվար և փետրվար ամիսներին մի քիչ խնդիրներ կար և փետրվարից եմ ես սկսել տնօրինել հիմնադրամը և այդ ընթացքում 3-4 ամիս, քանի որ հիմնադրամը գործով էր անցնում և ինչ-որ չափով լիազորությունները սահմանափակված էր, մենք սկսել ենք մեր գործունեությունը մայիս ամսից և առաջին իսկ ծրագիրը եղել է այսպես կոչված puzzle-ը, խճանկարը, որը 15,000 կտորից էր բաղկացած և եղել է 1 կտորի արժեքը նշեցիք 1000 դրամ և վաճարքի միջոցով մենք դեկտեմբեր ամսին կնել ենք 2 բնակարան, խոստանալով 2-ից 1 սենյակ ու մյուսը 3 սենյակ պետք է լիներ, բայց մենք 2-3 սենյակ ենք առել և 15,046,000 մուտք ենք առել մի միայն puzzle-ով։ Մասնակցեցին գրեթե ամբողջ Գյումրին, այսինքն ընտանիքներից, ընտանիքներ կային թեկուզ 1 հատով, որ գումարի նաև խնդիր ունեին, քանի որ սեպտեմբերի 21-ը նաև նշվեց Գյումրիում, մեծ մասնակցություն ունեցան նաև Երևանից մարդիկ, առաջի կտորը գնեց վարչապետը և վերջին կտորը իր ձեռքով նաև տեղադրեց պարոն Փաշինյանը և ինձ թվում է նաև մեծ օգուտ բերեց, որ կառավարությունը տեղեկացված եղավ այս ծրագրի մասին և նաև օնլայն գնումներ կատարվեց շուրջ 650,000 և մի քիչ ավելի։ Հիմա նաև ունենք նմանատիպ ծրագիր, որը ուզում ենք սկսել փետրվարի վերջ, որը կոչվելու է 1 միլիոն հայի միասնություն և նվազագույնը մասնակցելու են 1 դոլարով։ Փոխանձման համակարգով մեր կայքի միջոցով հիմա ծրագրավորողների հետ ենք աշխատում IT Space ընկերությունը, որը խոստացել է ծրագրային ամբողջ գործընթացը իրենք պատրաստեն և հավել են, որ նաև անվճար։ Իմանալով պրոյեկտի մասին, նպատակը 50 բնակարան կառուցելն է կոտեջային էկո տներով, որոնք տրվելու են շահառուներին որպես սոցիալական բնակարաններ անհատույց անժամկետ և այս ամբողջ գործընթացում նաև պայմանավորվածություններ կա արդեն իսկ Գյումրու քաղաքապետ պարոն Պալասանյանի հետ և տարածքը այն տարածքները, որոնք որ մենք ընտրել ենք, հիմա նայենք ավականով, պետք է որ հաստատեն մոտավորապես 3 հեկտարի չափով, այսինքն տալու են անհատույց օգտագործման հիմնադրամին, որի վրա հիմնադրամը անելու է այս կառուցիչությունները։ Այո, Գյումրի քաղաքում։ Շահառուները, չգիտեմ, խորհրդին պետք է ներկայացնենք, թե մենք 207 տարածքից հիմա այդ տարածքի տնակային թաղամասի վրա ենք աշխատում, այսինքն այնտեղից ենք ազատում տնակները, եթե դուրս ենք գալու, այդ ամբողջը լինելու է խորհրդի որոշումով։ 50 շահառուն ընտրելուց հետո ցույց ենք տալու և նաև կայքի միջոցով ովքեր են լինելու և սկսելու ենք դրամահավաքի գործընթացը և զուգահեռ նաև շինարարություն, այսինքն ինչքան գումար հավաքվեց, զուգահեռ
գնալու է շինարարությունը։ Մեր ֆինանսները մեր ծրագրերն են, այսինքն ինչ ֆոնդ հայտայտման ծրագրերը ունենք հիմա համայնքապատկան կառույցներից մանկապարտեզ, չգիտեմ, թանգարան, երաժշտական խմբեր, պարարվեստի դպրոցներ, որոնք ստաբիլ ամեն ամիս ինչ-որ չափով, այսինքն աշխատավարձի 1-0.5% փոխանցում են հիմնադրամին, որը ամսվա կտրվածքով կազմում է 350,000 դրամ։ Այսինքն այդ այն գումարն է, որը հիմնադրամը պահպանում ենք սենյակային, չգիտեմ, աշխատավարձ, բայց հիմնականը ծրագրավորով ենք բերում և բարերարների միջոցով։ Շատ կցանկանայի, որ պետությունն էլ նաև իրեն աջակցություն ունենար, որովհետև իրականում մենք բարեգործություն անելով և ֆոնդ հայտայտելով, իրականում պետությունը անում է տնտեսումներ և շատ ողջունելի կլներ իմ կողմից, որ նաև պետությունը ինչ-որ չափով, թեկուս շատ փոքր, չգիտեմ, հիմնադրամին թեկուս ազատեր ինչ-որ հարկերից կամ այն տարեկան աուդիտի համար, որ մենք վճարում ենք կամ արդլիսով հրապարակման համար 100,000 փող ենք տալիս, այդ ամեն ինչը նաև ազգային ժողով ներկայացվեց մի քանի ամիս առաջ, որ բարեգործական կազմակերպություններին բերեք, ազատենք այս հարկերից, որտեվ չգիտեմ, էլի անում ես բարեգործություն, մյուս կողմից էլ մեր հրապարակման համար կարող է այդ կայքին 100,000 փող տաս։ Քանի շահառու մենք այս պահին ունենք 650-ից ավել թիմում ու հիմնական թիմումները այն մարդիկ են, որոնք բարելավում հասկացությամբ այդ մեծ ընտանիքներն են, որոնք մի մասը ստացել են, իսկ մյուս մասը օրենքով թողել են տնակը, որ չքանդվի, քանի որ բազմանդամ ընտանիքներ են։ Հիմնականում այդ շարուններն են, ունենք նաև ոչ երաշարժից հետևանքով, այո, անօթևան մնացած, շատ քիչ են, որ երկրաշարժին տուն են կորցրել մեր մոտ, որտեվ հիմնական այդ մարդիկ հույս ունեն, որ պետությունը իրենց պարտավորվածությունը պետք է լուծի, ու հիմա այս հեղափոխությունից հետո ավելի հուսով մարդիկ ապրում են, որ այս կամ մյուս տարի իրենց հարցը կլուծվի, և այնտեղ կան, եթե չեմ սխալվում, 300-ից ավել մարդիկ, որոնք որ մինչև 2008-ը փաստաթուղթ չեն ներկայացրել և ուշացումների մեջ են ընկել, եթե կառավարությունը որոշում մեղավոր է մարդկանց ևս բավարարել, ուրեմն շատ ավելի լավ ու ողջունելի և մենք միմիայն ուրախ կլնենք։ Հուսակցություններ կան, որ կարնանը սկսվելու է շինարարություն կառավարության կողմից, մենք էլ ժողովրդի հետ հուսով սպասում ենք։ Հիմնադրամը բացի ձեր նշված հարկերի և այլնի այդ խնդիրներից ուրիշ ինչ խնդիրներ ունի այս պահին։ Այս պահին, այդպես որպես ասեմ, խնդիր չունենք, կարևորը մենք ստաբիլ բարերարներ ունենանք ու Փառք Աստծո, այս նաև puzzle-ը ինքը շատ ճանաչում ձեռք բերեց հիմնադրամին և Երևանում և արտասահմանում, որտեվ Սփյուռքից անընդհատ զանգեր ենք ստանում և ինձ թվում է, որ նաև այս պրոյեկտի 50 տան մասին է խոսքը, մեկնարկը մենք մի քիչ վստահենք, որ իրականացնելու ենք, որտեվ խոսքը միլիոնից 2.5 միլիոն դոլարի մասին է խոսքը, 50 տունը իր կոմունիկացիայով, թաղամասով, որտեվ նաև այնտեղ լինելու է հիմնադրամը, տեղափոխվելու ենք այնտեղ լինելու է երեխաների զբաղվածության կենտրոն, այսինքն թաղամասի ամբողջ սպասարկումը նաև հիմնադրամը իր վրա պետք է վերցնի։ Նաև հիմա առաջարկ ենք ստացել, որ այդ տվյալ թաղամասում, եթե տա Աստված հաջողենք այս ծրագիրը և մեկնարկը տանք, թաղամասում լինի նաև մթերային խանութ, որը հիմնադրամին կպատկանի, որը ստաբիլ եկամուտ կբերի նաև հիմնադրամին։ Եվ դրա մենք իրավունքը ունենք կանոնադրությամբ նաև, այնպես որ, այո, սոցիալական ձեռնարկատիրություն և նաև պետք է կայանատեղին թաղամասի ներսում վճարովի լինի, եթե տվյալ շահառուներին հյուր է գալիս, պետք է վճարի, նոր մտնի թաղամաս, եթե մեքենայով է, չէ կարող է ոտքով շրջելով հասնի իրենց բարեկամի տուն հյուր։
Կառավարությունը տեսնում ենք, որ անդադի չոր քայլեր է ձեռնարկում, նշվում է, որ 2020 թվականին իրականում Գյումրին առասպելակների պետք է լինի, ինչ գիտեք սրա մասին, ինչ քաղաքականություն է ձեզ որդեգրել, ու արդյոք սա գործուն է հնարավոր է դակազմակերպել, գոնե երկու առաջիկա երկու տարին։ Ես 5-6 ամիս աշխատել եմ վարչապետի ստեղծված հանձնախմբի մեջ և այն կույկագրումից հետո, որ ներկայացվել է պարոն վարչապետին, նաև Երևանում այդ նիստերին եմ մասնակցել և տարբեր առաջարկներ նաև մենք ենք ներկայացրել, որ գործընթացը պետք է սկսել այն փուլերից, որոնք որ պետության համար ինչ-որ ֆինանսական ծախսեր չի պահանջում։ Հիմա Գյումրի քաղաքում կա բազմաթիվ փակ տնակային տնակներ, որոնք արդեն իսկ հաշվարված, ներկայացված է կառավարություն, կան մարդիկ, որոնք 90-ից մինչև 2014 թվականները մարդիկ բնակարան են ստացել, բայց տնակը չեն քանդել, որը այդ տրված բնակարանի մինչև հիմա սեպականությամբ իրենց չի պատկանում, որտև մինչև տնակը չապամոնտաժեն, մինչև այդ հանձնաժողովը իրենց քանդման ակտը չտա, իրանք այդ թղթով պետք է մտնեն կադաստր և տունը սեպականաշնորեն։ Այսինքն կարելի է ժամկետներ ֆիքսել, հայտարարություն տալ, պետությունը որոշում կայացնի, որ այս երամսյա ժամկետում, եթե այսքան տարի տվել ենք, դուք չեք սեպականաշնորհել, պարտադիր ստիպողաբար մարդկանց ասեմ, որ քանդեք, որտեղ չքանդած տնակները հիմա մարդկանց տալիս են վարձով և էլի ուղիներ են փնտրում, որպիսի տնակների վրա գրանցվեն։ Փառք Աստծո 2017 թվականից ոստիկանությամբ արգելք տրվեց, որ տնակի վրա այլևս իրավունք չունեց գրանցվելու։ Եվ այդ որոշումը շատ օգնեց Գյումրու այս տնակային հարցի համար, որովհետև դադարեց էլ արդեն տնակից դուրս գալ, մեկ այլ տեղ գրանցվել, նորից հետ վերադառնալ տնակ։ Իմ կարծիքով պետք է վաղուց իսկ պետք էր այս գործընթացը սկսել։ Ես միայն ուրախ կլնեմ, որ խոստացված այս գարնանը սկսվի շինարարությունը, բայց չեմ կարծում, որ մեկ կամ երկու տարուց հետո կարելի է Գյումրու հարցը լուծել, որտեվ 2800-ից ավել տնակ կույկագրած է, բայց իմ անձնական կարծիքով 1500-ն է մաքսիմալ, այսինքն կարիքավոր։ Այդ ներառված է և երկրաշարժի պատճառով անընդհատ և չէ, և միայնակ մայրերը, որոնք ամուսնալուծված են և իրականում ամուսնալուծված են, որտև շատ ընտանիքներ կան, ուղղակի ամուսնալուծվում են ինչ-որ սոցիալական հիմնարկություններից կամ չգիտեմ, հասարակական կազմակերպություններից, ինչ-որ բանից, օգնությունից օգտվելու համար։ Ես միայն ուրախ կլնեմ, բայց իմ էլի եմ ասում, անձնական կարծիքն է, որ 1-2 տարին շատ քիչ է այս հարցի լուծման համար։ Եվ այս 1 տարին արդեն իսկ կարող ենք մենք ինչ-որ գործընթաց սկսել։ Եվ որպես հայտարություն ուզում եմ նաև տեղ պահել, որ մենք այս ամսվան վերջ հանդիպելու ենք Նիկոլա Ազնավուրի հետ Գյումրիում, ներկայացնելու ենք պրոյեկտը ընդհանուր և ինքը ցանկություն է հայտնել ներգրավված եղնել այս պրոյեկտի մեջ, օգնել մեզ, որտեղ հլը չենք որոշել տա չելենջով է լինելու, թե տրամավակը տվյալ application-ի միայն, ուղագի տեղեկություն ու խնդրանք, եթե կան մարդիկ, նաև ովքեր մեր այս մեկնարկի ֆինանսավորման համար կարող են աջակցել հիմնադրամին, շուրջ 21 միլիոն դրամի մասին է խոսվում և 9 ամիս ժամանակ, այսինքն այս ժամանակահատվածի ընդհանուր բյուջեն է, որը մենք չենք ուզում ծախսեր անել հիմնադրամի հաշվին, այսինքն մենք ուզում ենք հովանավոր, որը հովանավորելու ընդհանուր այս պրոյեկտը, այսինքն բացումը, փակումը, մեր գործուղումները, մեր այսինքն 4 հոգի աշխատող հիմնադրամում, որին պահելու ենք այս բյուջեով, գովազդները, օնլայն հեռարձակումները և այս ամեն բյուջեն կազմում է 21 միլիոն ու կես դրամ։ Այո, մենք մի 2-3 ընկերությունների դիմել ենք, հիմա սպասում ենք պատասխանի, բայց մեր համար ավելի լավ կլինի, որ անհատ մեկը ֆինանսավորի, որպեսզի այս ամեն այս պրոյեկտը չքաղաքականացվի, որտեղ ինքը շատ մեծ բան ենք վերցրել
Եվ ուզում ենք անպայման մեր նպատակին հասնել։ Եվ մեր այս տարվա նպատակը լինելու է այս 50 բնակարանը։